Դուք դիտում եք հեռանկարի հերթական թողարկումը։ Երևանում մեկնարկել է սեսմակայունության և սեսմակայուն շինարարության միջազգային գիտաժողով։ Ավելորդ է նկատել, այս թեման Հայաստանում հրատապ թեմաների շարքին է դասվում։ Գիտաժողովում այսօր մի հետաքրքիր տվյալ է հրապարակվել, պարզվում է Հայաստանը մեկ շնչին ընկնող սեյսմամեկուսացված շենքերի թվականակով երկրորդն է աշխարհում Ճապոնիայից հետո։ Իմ զրուցակիցներն են Միքայել Մելքումյանը, տեխնիկական գիտությունների դոկտոր, սեսմակայուն շինարարության հայկական ասոցիացիայի նախագահ, բարև ձեզ, պարոն Մելքումյան։ Բարև ձեզ։ Մեր հաջորդ հյուրը Հունաստանից է, Ստավրոս Անագնոստոպոլուս, սեսմակայունության պրոֆեսոր, բարև ձեզ, պրոֆեսոր։ Պարոն Մելքումյան, սկսենք ձեզանից։ Նախ ինչ է դա նշանակում, աշխարհում մենք երկրորդ ենք, սա ինչ շատ ոգևոր է ձեզ թիվը։ Հա, ուրախ եմ։ Խնդիրը հետևյալն է, որ մենք 93 թվականից ներ ենք դնում Հայաստանում սեյսմամեկուսացման տեխնոլոգիաները, որոնք ես սկսել եմ զարգացնել այդ ժամանակից, և այսօր արդեն կառուցված են կամ ամրացված են այդ տեխնոլոգիաներով 37 շենք։ Հիմա եթե այդ քանակը մենք բաժանենք ազգաբնակչության թվի վրա, ապա կստացվի, որ մեկ շնչին ընկնող շենքերի քանակով այդ գործակիցը երկրորդն է աշխարհում, Ճապոնիայից հետո։ Ընդհանրապես 37 շենք ունենք, 37-ով երկրորդ ենք աշխարհում։ Այո, մենք փոքր երկիր ենք։ Այսինքն աշխարհը չի օգտվում այդ մեթոդից։ Հայաստանը, դուք ինչ։ Աշխարհը, աշխարհը։ Ահա, աշխարհը լայնորեն է օգտվում։ Օրինակ Ճապոնիայում կառուցված են արդեն 6000 շենք, և դրանք խոսքը գնում է կապիտալ շինությունների մասին, բարձրահարկ կամ բազմահարկ եւ այլն, իսկ սեփական տները, որոնք կառուցված են սեյսմամեկուսիչների վրա, արդեն այնքան շատ են, որ նույնիսկ դրանց հաշիվը կորցրել են։ Հիմա մենք խոսում ենք այդ 6000-ի մասին, եթե բաժանում ենք Ճապոնիայի ազգացիների համար, դա հա։ Հա։ Լավ ցուցանիշ է։ Ինքը թանկ մեթոդ է համարվում, ի տարբերություն ավանդականի, ասենք։ Ոչ, ամբողջ խնդիրը հենց դրանում է, որ Հայաստանում սեյսմամեկուսացումը կիրառելիս, եթե կառուցում ենք նոր շենք, կարելի է տնտեսել մոտ 30-35% գումար շենքի կրող կոնստրուկցիան կառուցելու ժամանակ։ Իսկ եթե մենք գոյություն ունեցող շենքն ենք ամրացնում եւ համապատած տրադիցիոն եղանակների հետ ամրացման, սեյսմամեկուսացումը ավելի էժան է 2-ից 2.5 անգամ։ Նույնիսկ եթե մենք այստեղ մենք չենք հաշվարկում այն ծախսերը, որոնք որ տրադիցիոն եղանակի կիրառման ժամանակ անհրաժեշտ են, անհրաժեշտ է բնակիչներին տեղահանել, որպեսզի շենքի ներսում կատարել ամրացումները եւ այլն, սեյսմամեկուսացման ժամանակ դա չի արվում, եւ նույնիսկ այդ ծախսերը չհաշվելով մենք սեյսմամեկուսացման շենքերը ավելի շատ կարճ ասեք, որտեղ ենք տնտեսում մենք ձեր նշած տոկոսները։ Տնտեսում ենք կիրառելով ավելի քիչ ամրան եւ ավելի քիչ ծավալի ցեմենտ։ Ինչու՞, որովհետեւ սեյսմամեկուսացված շենքերը չեն դեֆորմացվում երկրաշարժի ժամանակ, դեֆորմացվում են սեյսմամեկուսիչները, որոնց վրա կանգնած է շենքը, իսկ ռետինե մետաղական էլեմենտներ են դրանք, շերտավոր ռետինե։ Ինչքան կգոյատևեն դրանք մի շենքի կենսագրության մեջ, եթե նախկինում, երբ որ այս տեխնոլոգիան դեռ նոր է զարգանում աշխարհում, նրանց կիրառումը կամ տևողությունը, այսպես ասած, շենքի մեջ ծառայության գնահատվում էր 25-30 տարի, բայց այսօր ռետինի տեխնոլոգիան այնքան է զարգացել, որ այլևս դրա մասին չեն խոսում։ Եթե դուք կարդաք հոդվածները, գրում են ուղղակի այսպես, որ մենք տեղադրում ենք սեյսմամեկուսիչները շենքերի տակ եւ մոռանում ենք դրանց մասին, այսինքն շենքը ծերանում է ավելի շուտ, քան սեյսմամեկուսիչները։ Պրոֆեսոր, ինչ կասի հունական փորձի մասին, ձեր շենքերը ինչպիսին են, հուսալի պիտի համարել, եթե այսպես պարզ ժողովրդի լեզվով խոսենք։ Դուք այն մտավախությունները չունեք, ինչ մենք ունենք Հայաստանում։ Of course we have the same concerns. Իհարկե մենք ունենք նույն մտահոգությունները երկրաշարժների հետ կապված, կարելի ասել, որ Հայաստանը եւ Հունաստանը նույն տեսակի մտահոգություններ ունեն, քանի որ Հունաստանը նույնպես ուժել է երկրաշարժներից։ Ես գիտեմ, որ դուք առաջի անգամ եք Երևանում։ Մեր քարե շենքերը ինչ տպավորություն թողեցին դուք։ Well,
It's my first time, as you said. Ես իհարկե առաջին անգամն եմ Հայաստանում եւ տպավորությունները, որ ես ունեմ Երևանում տեսած իմ շենքերից, ես կարող եմ ասեմ, որ մեծ մասը սեյսմակայուն չեն, քանի որ դրանք հին շենքեր են, եւ կարծում եմ, որ մեծ խնդրի առաջ կարող է կանգնել շտով Հայաստանը այդ հին շենքերի հետ կապված։ Ճիշտ է նկատել պրոֆեսոր։ Շատ ճիշտ է դա։ Հայտնի է, որ շենքերը, որոնք կառուցվում էին սովետական ժամանակ, կառուցվում էին համապատասխան հին նորմերի, սովետական միությունում գործող նորմերի, եւ շատ լավ հայտնի է, որ այդ նորմերում սեյսմիկ վտանգը Հայաստանի տարածքի համար թերագնահատված էր։ Եվ այդ պատճառով մեր շենքերը հիմնականում կառուցվում էին, ասեն, գախնի էր պահվում։ Այո։ Եվ այդ պատճառով շենքերը կառուցվում էին 7 բալի համար կամ 8 բալի ազդեցության համար, եւ այսինքն շենքերի այն մեծ մասը, որտեղ մենք հիմա ապրում ենք։ Այո, այո, մեր շենքերը, դպրոցները, կառավարական շենքերը, հիվանդանոցները, մի խոսքով բոլոր շենքերը, որոնք որ կառուցված էին սովետական տարիներին, այդ շենքերը փաստորեն թույլ շենքեր են։ Եվ պրոֆեսոր Անանգնաստոպուլոսը շատ ճիշտ ասաց, որ այդ շենքերը իհարկե չեն կարող դիմակայել այն երկրաշարժերին, որոնք որ մենք այսօր սպասում ենք։ Մեր սեյսմիկ նորմերում Հայաստանի Հանրապետության սպասվող արագացումները դրանք 04G մակարդակը կունենան, հատկապես Երևանում դա նշանակում է 9 բալից բարձր։ Անշուշտ ոչ մի շենք չի կարող դիմակայել, եթե նա հաշվարկված եւ նախագծված եւ կառուցված է եղել 7 բալի համար, հատկապես հաշվի առնելով այն ժամանակ շատ վատ որակը շինարարության։ Եվ պարզ է, որ այդ շենքերը չեն կարող դիմակայել, եթե Աստված մի արածցե սպիտակի սցենարին կրկնվի, սցենարը կրկնվի, ուրեմն Երևանի համար։ Այդ խնդիրը ունի նաեւ Հունաստանը։ We have a new code that is applied. Հայաստանում մենք հիմա կիրառում ենք մի նոր կոդ, որը ներդրվել է 2000 թվականից սկսած, եւ համարվում է շատ անվտանգ այդ նոր կոդերը, եւ մեծամասնությունը շենքերի, որոնք սկսել են այդից հետո կառուցվել, կիրառում են այդ կոդը, իսկ մինչ այդ կիրառվել է 1950 թվականի ստեղծված կոդը, որը հիմիկա դրությամբ համարվում է վտանգավոր։ Հունական շենքերը, լինի դա երկաթբետոնե կոնստրուկցիաներ, լինի դա քարե կոնստրուկցիաներ, հատկապես քարերի դեպքում, քարե շենքերի դեպքում կարելի է ասել, որ նրանք նախատեսված չէին սեյսմական շինարարության նորմերը չէին կիրառել, իսկ երկաթբետոնե կոնստրուկցիաներում դա կիրառվել էր, եւ այս պիսով հիմա վերանայվում է այդ շինարարության նորմերը։ So we know that if these buildings Եվ եթե մի ուժեղ երկրաշարժ հարվածի մեր երկիրը, ինչպես դա տեղի է ունեցել վերջին տասնամյակների ընթացքում, կարելի է ասել, որ այդ հին շենքերի մեծամասնությունը կարող են քանդվել։ Մենք երկրաշարժանագետներս եւ տարբեր մասնագետներ այդ ոլորտում փորձում ենք իշխանություններին հաղորդել, որ պետք է սկսել նախաձեռնություններ այդ շենքերի ամրացման եւ ամրապնդման գործում։ Have inadequate earthquake strength. Սա շատ հեշտ բան է, եթե ասում ենք, բայց շատ դժվար բան է, եթե փորձում ենք այն իրականացնել, քանի որ նկատում ենք, որ շենքերի մեծամասնությունը ունեն խնդիրներ։ Եվ այս դեպքում պետք է ունենալ գերակայություններ, պետք է կարողանալ կառուցել մի աստիճանակարգ եւ տեսնել, որոնք են ամենակարևոր շենքերը, որոնցից պետք է սկսել, եւ ինձ թվում է ամենակարևորը դա հիվանդանոցների ենթակառուցվածքներն է, քանի որ երկրաշարժների դեպքում նրանք պետք է կայուն մնացած լինեն, որպեսզի կարողանան զոհերին եւ տուժածներին փրկեն։ Գովազդային Կարճատև դատար, որից հետո կվերադառնանք զրույցին, դուք դիտում եք հեռանկարի այսօրվա թողարկում։ Հեռանկարն եթերում, հեռանկարում այսօր Միքայել Մելքումյանն է, տեխնիկական գիտությունների դոկտոր, սեյսմական ինժեներության հայկական ասոցիացիայի նախագահ, եւ Հունաստանից Ստավրոս Անագնոստոպուլոսը, սեյսմականության պրոֆեսոր, Երևանում ընդանում է սեյսմականության եւ սեյսմական ինժեներության միջազգային գիտաժողով։ Պարոն Մելքումյան, գալով զուտ հայաստանյան խնդիրներին, հիմա խորհրդային ժառանգությունը թողնենք մի կողմ, դա այլ խնդիր է, այնինչ կառուցվել է հետո այս վերջին տասնամյակներին, դա ինչպես պիտի պարզենք, դա դրա որակը սեյսմականության աստիճանը ինչպես պիտի որոշել, այնինչ այսօր է կառուցում, հուսալի է թե ոչ։ Ես պետք է ասեմ, որ
շենքերը, ներկայումս կառուցվող շենքերը, որ սկսել են կառուցվել 95-96 թվականից հետո, երբ որ սկսեց գործել մեր ազգային, ուրեմն, սկսեցին գործել մեր ազգային նորմերը, այդ շենքերը մենք կարող ենք համարել հուսալի։ Ինչու եմ ասում համարել, որովհետև ստեղ մի քիչ նուրբ խնդիրներ կան։ Գիտեք, մեր այդ նորմերը, որի մասին ես ասեցի, նոր ընդունված մեր ազգային նորմեր, որոնք այնուհետև խմբագրվել են եւ ավելի կատարելագործվել են, որոնք բավականին լավ նորմեր են եւ դրանք անցել են նույնիսկ միջազգային փորձաքննություն։ Բայց խնդիրն այն է, որ ցավոք սրտի իմ տեսակետից մենք ունենք բազմաթիվ նախագծային կազմակերպություններ, բազմաթիվ խմբեր, որոնց որ տրված է իրավունք իրականացնել նախագծերի էքսպերտիզան, այսինքն փորձաքննությունը, եւ անձամբ ես կասկածում եմ այդ խմբերի, այդ փոքր կազմակերպությունների որակավորումը։ Կասկածանքը որտեղից է գալիս, ի՞նչն է։ Որովհետեւ գիտեք, ես հաճախ առիթ եմ ունեցել նայել տարբեր նախագծեր կատարված տարբեր կազմակերպությունների, տարբեր խմբերի կողմից։ Եվ արտահայտել եմ իմ կարծիքը, որ շատ դեպքերում ես, ասենք, համաձայն չեմ եղել այն լուծումների հետ, որոնք որ ընդունված են այնտեղ, եւ շատ դեպքերում այդ լուծումները իմ մոտ կասկած են առաջացնում։ Հասկանում եմ։ Կարծում եմ, որ մեր մոտ պետք է շատ ավելի խիստ ուշադրություն դարձվի այդ, ուրեմն, լիցենզիաների տրման հարցում։ Պետք է անպայման լրջորեն ընտրել այդ կազմակերպությունները եւ տալ իրենց իրավունք նախագծման։ Հաջորդ խնդիրն այն է, որ գրագետ շինարարություն իրականացնելն է, որը նույնպես շատ հարցական մեծ ունի իր մեջ։ Պարոն Մելքումյան, ձեր նշած նորմերի մեջ մտնում է շենքեր կառուցելու խտությունը։ Այդ առումով Երևանը եւ հատկապես Երևանի կենտրոնը ինչի է նման, կնկարագրեք մի բան։ Ես կասեի, որ Երևանը կենտրոնը, որ կառուցվում է բարձրարակ շենքերով, գիտեք, մեկ անգամ ես ինքս ճարտարապետ չեմ, չեմ կարող այսպես մասնագիտական ճարտարապետորեն ասել, բայց շատ դեպքերում լսել եմ Երևան այցելող արտասահմանյան ճարտարապետներին, որոնք որ ասում են, որ Երևանը, Երևանի կենտրոնը կառուցված է շատ ագրեսիվ ճարտարապետությամբ։ Ճիշտն ասած, ես չէի կարուցի այդպիսի շենքեր, այդպիսի խտությամբ եւ այլ եւ այլ։ Ես հասկանում եմ, որ շուկայական հարաբերություններ են, այստեղ բիզնեսն է թելադրում, բայց բոլոր դեպքերում մենք պետք է շատ զգուշ լինենք։ Լավ, ճարտարապետությունը դնենք մի կողմ։ Այո։ Միգուցե սխալ եմ ձեզ այդ հարցով ուղղել։ Իսկ բա ասում են, բարձահարկ չի կարելի կառուցել։ Հիմա նայում ենք, երկնաքերներ են կառուցվում Երևանում, դա ինչպես է դնում։ Չէ, ես դրա հետ համաձայն չեմ։ Ես կարող եմ ասել, որ իմ ընդհանրապես կարգախոսը գիտության մեջ եւ պրակտիկայի մեջ, որ անհնարին ոչինչ չկա։ Ուղղակի ամեն ինչ պետք է անել գրագետ։ Հիմա եթե մենք խոսում ենք բարձրարակ շենքերի մասին, դե մեր մոտ ամենաբարձր շենքը հիմա 20-22 հարկանի շենքեր են, եւ ի դեպ ձեզ ասեմ, որ ամենաբարձր սեյսմամեկուսացված շենքը 20 հարկանի է, որի կոնստրուկտիվ մասը արված է իմ նախագծով, եւ դա Եվրոպայում ամենաբարձր սեյսմամեկուսացված շենքն է։ Հիմա այդ շենքերը, ես չէի ասի, որ դրանք շատ բարձր շենքեր են։ Գիտեք, եթե մենք համատենք երկնակերպերին, մենք Հայաստանը նկատի ունենք եւ Հայաստանի ռիսկայինությունը նկատի ունենք։ Ռիսկ, շատ ճիշտ եք ասում։ Ես ուզում եմ շեշտել հետևյալը։ Ես աղետի գոտում շատ եմ տեսել, ես ուզում եմ չվերադարձնեմ ձեզ, դու քիչ եք աղետի գոտին, ինչեր եք տեսել ձեր աչքերով։ Այո, այո, անշուշտ, բայց դա մենք պետք է ոչ թե խոսենք արդյոք իմաստ ունի բարձրարակ անել թե չէ, այստեղ պետք է ուղղակի կարողանալ գրագետ կառուցել, նախագծել այդ շենքերը եւ գրագետ կառուցել։ Սա առնչվում է այդ պատասխանի հետ, որ ես ձեզ քիչ առաջ տալիս էի, որ իմ մոտ այդ կասկածները կա, որ մեր շինարական կազմակերպությունները, չեմ ասում բոլորը, բայց շատ-շատերը չունեն գրագետ կադրեր լավ շենքեր կառուցելու համար։ Հիշում եք, գյումրեցիները ինչպես էին անիցում բարձրարակ շենքերի նախագծեր Գյումրի բերողներին, չէ՞։ Հիմա չստացվի հանկարծ մայրաքաղաքում էլ այդպեսի բան։ Չէ, հավատացնում եմ ձեզ, եթե շենքերը կառուցվեն գրագետ կատարված նախագծերով եւ կառուցվեն ճիշտ գրագետ, հավատացնում եմ ձեզ, որ ու համապատասխանեն մեր նորմերի, ոչ մի բան այդ շենքերին չի պատահի։ Այդ բոլորը ճիշտ եք ասում, ձեր եթեն էին զվախեցնում եւ շատերին ըստ երևույթին։ Այո, ճիշտ, համաձայն եմ դրա հետ։
Profesore, ինչ կասի մեր պատմությունից? Դուք տեղյակ եք 88-ին մենք ինչեր ենք տեսել այստեղ եւ ինչ ճանապարհ ենք անցել, որպեսզի աղետի գոտին վերականգնենք? Oh yes, I'm familiar with the Spitak earthquake. Այո, ես գիտեմ Սպիտակի երկրաշարժի մասին ծանոթ եմ 88 թվականին եւ կարող եմ ասել, որ Հունաստանը իմ երկիրը այդ ժամանակ մի թիմ է, հրկարարների թիմ է ուղարկել Հայաստան, ճարտարագետների նաեւ, որոնք այցելել են 88 թվականին։ Կարելի ասել, որ ուժեղ երկրաշարժներն են, որոնք շատ զոհեր են տանում, որ այդ պահը գալիս է, որ պետք է բարձրացնել իրազեկումը հարության մեջ, եւ այդ պահից է, որ երկիրը եւ պետությունը գիտակցում է, որ իրազեկվածությունը ամենակարևոր եւ առաջին էլեմենտն է, որպեսզի կարողանան ռիսկերը նվազեցնել։ Ես ուզում եմ մի բան ավելացնել, որ այսպիսի միտում կա, երկրաշարժները շատ հաճախ մոռացվում են եւ քաղաքական գործիչների դերը պետք է կայանա նրանում, որ փորձեն ամեն ինչ անել, ինչքան հնարավոր է ռեսուրսներ եւ ժամանակ ներդնեն, որ միջոցառումներ ձեռնարկեն, որպեսզի այդ իրադարձությունները եւ հետեվանքները կարողանան շտկեն, բայց շատ հաճախ մենք տեսնում ենք քաղաքական գործիչներ, որոնց համար այդքան էլ կարեւոր չի, քանի որ այդ ամենը հերատեսական է եւ նրանք ավելի շատ հետաքրքրված են ավելի կարճաժամկետ պլաններ ներկայացնելով։ Արգելի պրոֆեսոր, ես ձեզ մի մասնագիտական հարց եմ ուզում ուղղել։ Երկրագնդի մի շարք տեկտոնական սալերի փոխազդեցությունը շարունակում է մեծանալ։ Պարոն Մելքումյան, այս հարցը նաև ձեզ եմ հասցեագրել, տեսնենք ինչ կասի պրոֆեսորը։ Ինչ է դա նշանակում այսօր։ No, I wouldn't say that. Ես ինքս տեկտոնիկայի մասնագետ չեմ եւ չեմ կարող վստահեցնել, որ իսկապես այդ սանդների շարժումները ավելի են ակտիվացել այս վերջի տարիներին։ Իհարկե, երկրաշարժները, ուժեղ երկրաշարժներ հանդիպեցին, ինչպես օրինակ Ճապոնիային է, բայց ասել, որ դրա հետևում ինչ-որ մի պատճառ կա կանգնած, հիմա հնարավոր չէ։ Պարոն Մելքումյան, իսկապես կարծես աշխարհը ակտիվ է ավելի դարձել, թե ինֆորմացիան է ավելի արագ հասնում, մեզ չգիտեմ որն է պատճառը, բայց ճապոնական երկրաշարժը, հրաբուխները Իսլանդիայում, հիմա Չիլիում, դուք ունեք դրա բացատրությունը, ծա տեկտոնական այդ շարժի հետ է կապված, թե այլ պրոցես է ընթանում աշխարհը։ Գիտեք ինչ, ես նույնպես սեյսմոլոգ չեմ, ես սեյսմակայուն շինարարության մասնագետ եմ, բայց մի բան իմ համար ակնհայտ է, որ այո, ակտիվությունը մեծացել է։ Եվ նույնիսկ տեղի են ունեցել երկրաշարժեր այնտեղ, որտեղ մենք չենք սպասում, տարբեր, ուրեմն աշխարհի տարբեր կետերում այդպիսի երևույթներ են տեղի ունեցել վերջի տարիներին։ Ես ճիշտ ասած հակված եմ կապել սա մարդու գործունեության հետ կապված նաև կլիմայի փոփոխության հետ։ Իհարկե, չեմ կարող վստահորեն ասել, որ դա այդպես է, բայց դա կարծում եմ, որ ունի նշանակություն այդ ներկայիս ակտիվության վրա։ Ավարտեցինք, շնորհակալություն այսօր մեր հրավերը ընդունելու համար։ Հեռանկարում Միքայել Մելքումյանն էր, տեխնիկական գիտությունների դոկտոր, սեյսմակայուն շինարարության հայկական ասոցիացիայի նախագահ, և Ստավրոս Անագնոստոպուլոսը, սեյսմակայունության պրոֆեսոր Հունաստանից։ Այսքանը, հաջողություն։